Եկեղեցին չի հետապնդվում։ Եկեղեցին մեր անբաժան մասնիկն է, մեր ինքնությունն է, մեր հավատն է։ Եկեղեցին ընդհանրապես կապ չունի եկեղեցում գործող անհավատ մարդկանց հետ։ Ես չեմ ասում հոգևորական, նրանք հոգևորի հետ ընդհանրապես կապ չունեն։ Եթե սուրբ, նորին սուրբ օծություն տեր Գարեգին Բ այդպես են կոչում իրեն, որ սուրբ սրբերի հետ ընդհանրապես նա կապ չունի, սրբության հետ ընդհանրապես կապ չունի։ Ուրեմն ես այսօր պատասխանատու հայտարարություն եմ անում, որ ես էլ սուրբ կույս Հռիփսիմեն եմ եւ իմ որդու հայրն էլ սիրահարների բարեխոս Սուրբ Սարգիսն է։ Ուրեմն ես նման հայտարարություն եմ անում այսօրվանից այդպես պատասխանատու։ Նա սրբության հետ ընդհանրապես կապ չունի, նա հոգևորի հետ ընդհանրապես կապ չունի։